անվտանգության խորհրդի քարտուղարի, խոսնակ, փոխոսնակի ազգային ժողովի, ինչպես նաև Լիլիթ Մակունցի, ով որ մեր դեսպանը լինելու շատ շուտով Վաշինգտոնում, նրանց հայտարարությունները տպվել եւ տարվել էին պետդեպ թուրքական եւ ադրբեջանական դեսպանատան աշխատակիցների, ինչպես նաև լոբիստների կողմից։ Արտաքին քաղաքականության մեջ, եթե մասնագիտական դաշտում խոսենք, որևէ ձեռքբերում, որևէ լուրջ ձեռքբերում, նույնիսկ անլուրջ ձեռքբերում չենք ունեցել վերջին 3 տարիների ընթացքում։ Մի նավակում հայտնվել են Հայաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանությունները, իսկ մյուս նավակում ըստ էության հայկական համայնքն է, որը որ աշխատում է։ Մեզ հաջողվեց հարաբերությունները փչացնել եւ Ռուսաստանի, և Միացյալ Նահանգների, և Չինաստանի հետ։ Եթե այս ապրիլի 24-ին Բայդենը այդ բառը չօգտագործի, ես կարծում եմ, որ հաջորդ ապրիլի 24-ին արդեն չի օգտագործելու։ Միգուցե պատերազմի խուսափել էր, բայց հետևանքները խուսափելի էին։ Միացյալ Նահանգների հետ մենք բարձր մակարդակի շփումներ ընդհանրապես վերջին 3 տարիների հետ ընթացքում չենք ունեցել։ Եթե Հայաստանում տեղի ունեցավ իշխանափոխություն, ցանկացած մեկն էլ որ գա իշխանության, շատ ավելի adekvat բանակցող կարող են լինել, քան գործող իշխանությունները։ Կարծում եմ Անկարան ճնշում է գործադրում իր իշխանությունների վրա, ասելով որ ամեն ինչ արեք, որ ապրիլի 24-ին ցեղասպանության ճանաչում Միացյալ Նահանգների նախագահի կողմից չլինի։ Բարի երեկո, Տիկնայք եւ Պարոնայք, հայկական երկրորդ հեռուստաալիքի եթերում Պրոֆակտն է։ Տգիտության ու գավառամտության ճիշտ կենտրոնում ենք մենք հայտնվել։ Կապիտուլյացիոն փաստաթուղթը ստորագրելուց հետո մի տեսակ անհասկանալի հպարտությամբ։ Աշխարհի հետ հավասարի պես խոսելու մեր հնարավորությունները 3 տարվա ընթացքում փոշիացան։ Գուցե նրանից է, որ նոր Հայաստան եզրույթը ընդունելով, որը հեղափոխական քայլարշավի պերճանքն էր, աշխարհին այնքան էլ չէինք հիացնում։ Կամ գուցե ոտքերը գետնին խփելով աշխարհի հետ հարաբերվել հնարավոր չէ։ Ինչևէ, սա նոր Հայաստանն է, ու մենք աշխարհի հետ շփվում ենք հատուկ ինքնաթիռով պաշտոնական չվերթներ կազմակերպելով, երագույն գուլպաներով սթորիներ անելով, գերտերությունների ղեկավարներին Բաղրամյան 26-ի դռներին թողնելով։ Այդպես է, այստեղ տեղի է ունեցել 2018-ի ոչ բռնի թավշյա հեղափոխությունը, իսկ թե ինչ է տեղի ունեցել այդ հեղափոխությունից հետո, արդեն տեսանելի է՝ ողբերգություն։ Միացյալ Նահանգների նոր նախագահը եւ նրա սպասվող ուղերձը ապրիլի 24-ից առաջ։ Փոքր քայլերի արվեստը աշխարհի հետ շփվելիս եւ մեր գավառական ինքնավստահությունը։ Նահանգների դիրքորոշումը որպես Մինսկի խմբի համանախագահող երկիր։ Հայդատի ու ցեղասպանության ճանաչման ջանքերը օվկիանոսից այն կողմ եւ թրկասիրական նկարտումները ներսում։ Մասնագիտական ամբողջական պրոֆեսիոնալ վերլուծությունը Պրոֆակտի տաղավարում կտա Սուրեն Սարգսյանը։ Սուրեն Սարգսյան, միջազգային իրավունքի մասնագետ, քաղաքագետ, ամերիկյան հետազոտությունների հայկական կենտրոնի ղեկավար, շուրջ 15 գիտական հոդվածների հեղինակ, գիտական հետաքրքրությունների շրջանակը, միջազգային հարաբերություններ, Ամերիկայի Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականություն։ Նորից բարև ձեզ, պարոն Սարգսյան, շատ շնորհակալ եմ, ուրախ եմ, որ ժամանակ գտաք լինելու մեր տաղավարում։ Այս օրերին երևի ձեզ ամենահաճախ հնչող հարցը բոլորը սպասում են Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի ուղերձին. կհնչի արդյոք ցեղասպանություն եզրույթը։ Իհարկե, սա մեզ բոլորիս ամենահետաքրքրող հարցն է, որովհետև մենք այս պայմանությամբ գործ ունենք մի վարչակազմի հետ, որը որ ամենամոտն է կանգնած եզրույթն օգտագործելուն, այսինքն ցեղասպանություն եզրույթն օգտագործելուն։ Բնականաբար նախկինում եղել են վարչակազմեր, ովքեր խոստացել են, եւ համարյա բոլոր վարչակազմերը, սկսած 90-ականներից, սկսած Քլինթոնի վարչակազմից, խոստացել են հայերին, որ կճանաչեն ցեղասպանությունը, կօգտագործեն այդ եզրույթը նախագահները իրենց ամենամյա ապրիլ 24-ցյան ուղերձում, բայց սա օգսրտի որևէ մեկը դեռևս չի օգտագործել։ Միակը, որ չեր խոստացել եւ չօգտագործեցել, դա Դոնալդ Թրամփն էր, ըստ էության սին խոստում չտվեց։ Հիմա ասեմ ասպես, չենք կարող բնականաբար պնդել, որ Բայդեն այդ եզրույթն օգտագործել է, բայց կարող ենք վստահաբար պնդել, որ ավելի մոտ որևէ կանգնած ադմինիստրացիա այդ բառը օգտագործելուն չի եղել, եւ որ ամենակարևորն է, ընդհանրապես միջազգային համակարգում, միջազգային հարաբերություններում բավականին բարենպաստ միջավայր է, այսպես ասենք, ձևավորվել, խոսքը դրվում է թուրք-ամերիկյան հարաբերությունների մասին կամ այդ հարաբերությունների լարվածության մասին, որովհետեւ այս երկու ռազմավարական նշանակություն ունեցող միմյանց համար գերտերությունների հարաբերությունները երբեք այսքան ցածր մակարդակի վրա չեն եղել։ Հիմնականում պայմանավորված Էրդողանի ներքին եւ արտաքին քաղաքականությամբ, մերձավոր արևելք, Լիբիա, Սիրիա բնականաբար եւ այլն։ Այսինքն, այստեղ էլ ցանկություն կա Միացյալ Նահանգներում Թուրքիայի նկատմամբ ճնշում օգտագործել, ճնշում կիրառել եւ նաեւ ինչ որ առումով նաեւ պատժել։
Ամեն դեպքում դուք նշում եք եւ մենք բոլորս տեսնում ենք, որ բարը թուրքերը թշնամի են թե ոչ, նույնիսկ Հայաստանում հիմա չի հնչում։ Սա կարող է ինչ-որ ձևով խանգարել։ Բնականաբար կարող է, որովհետեւ ինչ հայտարարություն արվում է Հայաստանի պաշտոնյաների կողմից, օրինակ անվտանգության խորհրդի քարտուղարի փոխոսնակի ազգային ժողովի, ինչպես նաև Լիլիթ Մակունցի, ով որ մեր դեսպանն է լինելու շատ շուտով Վաշինգտոնում, նրանց հայտարարությունները տպվել եւ տարվել էին պետդեպ թուրքական եւ ադրբեջանական դեսպանատան աշխատակիցների, ինչպես նաեւ լոբիստների կողմից։ Ես ցույց եմ տալու, որ տեսեք, հայ-թուրքական բանակցային process կա, մի խանգարեք, թողեք մենք կարողանանք մեր հարցերը կարգավորենք, որտեղ կա պատմական շանս հարաբերությունները կարգավորելու համար։ Սա այն թեզն է, որ ադրբեջանցիները ու թուրքերը օգտագործում են այս բառից խուսափելու համար, որտեղ եթե այս ապրիլի 24-ին Բայդեն այդ բառը չօգտագործի, ես կարծում եմ, որ հաջորդ ապրիլի 24-ին արդեն չի օգտագործելու։ Ահա։ Պարոն Սարգսյան, այս դեպքում փաստորեն ադրբեջանական լոբին եւ հենց դեսպանատունը տարել էր, ներկայացրել էր մեր իշխանավորների, ինչ դերում է եւ ինչ է անում այս դեպքում մեր դեսպանությունը եւ առհասարակ մեր կազմակերպությունները, ես գիտեմ, որ աշխատում են, բայց հայկական լոբին։ Հայկական լոբին բնականաբար ակտիվ աշխատում է։ Վերջերս տեղեկություններ տարածվեցին այն, որ Վաշինգտոնում մեր դեսպանին հանձնարարվել է հնարավորինս պասիվ լինել եւ չմասնակցել ցեղասպանության ոգեկոչման կամ ցեղասպանության հիշատակման արարողություններին, ինչը իր դեպարտմենտնախարարության կողմից չհերկվեց եւ սա իրականում ցավալի է, եթե դա իրոք այդպես է, եւ սա հենց ամենամեծ խնդիրն է, որովհետեւ բնականաբար երկու կողմերն էլ լոբինգ են անում, որպեսզի բառը մի դեպքում օգտագործվի, իսկ Թուրքիայի դեպքում չօգտագործվի, եւ շատ վատ է, որ ըստ էության մի նավակում հայտնվել են Հայաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանությունները, իսկ մյուս նավակում ըստ էության հայկական համայնքն է, որը որ աշխատում է։ Բայց այստեղ մի շատ կարեւոր առանձնահատկություն կա։ Բայդենի խոստումը տրված չէ Հայաստանին։ Բայդենի խոստումը տվել է իր քաղաքացիներին, հայերին, այսինքն Միացյալ Նահանգների հայերին, եւ այստեղ ըստ էության մենք գործունենք մի իրավիճակ, երբ որ իր քաղաքացիները իրենից խնդրում են եւ պահանջում են խոստումը կատարում։ Եվ ըստ էության համայնքն էլ, Հայաստանի իշխանություններն էլ տարբեր ճամբարներ ունեն ցավոք սրտի։ Այսպիսի բան եղել է 2022-ին։ Այսպիսի բան չի եղել, շատերը փորձում են հիմա հղում տալով 2009 թվականի հայ-թուրքական արձանագրությունների վրա փորձել ինչ-որ ընդհանուր եզրեր գտնել, որ այն ժամանակել էր այսպես, բայց մենք գործ ենք ունեցել երկու էապես տարբեր process-երի հետ։ Տեսեք, հայ-թուրքական հարաբերությունները կարող են զարգացման երկու սցենար ունենալ՝ հարաբերությունների կարգավորում եւ հաշտեցում։ Հաշտեցում նշանակում է մոռանանք անցյալը, որևէ բան չգնահատենք, որևէ բանի վրա ուշադրություն չդարձենք եւ կառուցենք մեր հարաբերությունները։ Հաշտեցման ճանապարհով, այսինքն հաշտվենք, ամենից հետ հաշտվենք եւ սկսենք սպիտակ նորից, մոտավորապես հարաբերությունների կարգավորումը նշանակում է այն, ինչ որ 2009 թվականին տեղի էր ունենում, այսինքն կար երկու արձանագրություն՝ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու եւ սահմանները բացելու վերաբերյալ առանց նախապայմանների։ Այդ ժամանակ գործընթացը մեր նախաձեռնության, այսպես ասենք, գործընթաց էր եւ մենք ենք իրավիճակի տերը։ Իսկ հիմա սա թուրքական օրակարգ է, որտեղ հաշտեցումը հենց թուրքական օրակարգ է, եւ այդ հայտարարությունները, որ արվում են անվտանգության խորհրդի քարտուղարն ասում է, մենք պետք է շտկենք մեր վերաբերմունքը Թուրքիայի նկատմամբ։ Շտկել արդեն նշանակում է բարելավել, չէ՞, ուրեմն նշանակում ինչ-որ բան սխալ ասանում, շտկում ես։ Սա է ամբողջ տրամաբանությունը, եւ ամենակարևորը, որ անթատ ասում են, որ 2009 թվականին թե հայ-թուրքական process-ը չլիներ, Օբաման կճանաչեր ցեղասպանությունը, այդ թեզը հերքել է ինքը Օբաման, ասելով, որ 2009 թվականին իր գրքում, ի դեպ, վերջերս հրապարակված, 2009 թվականին ասում է, ես մեկ պատճառ ունեի ցեղասպանություն եզրույթը չօգտագործելու, չնայած ինձ վրա կար ճնշում, այդ թվում ներսից իր ադմինիստրացիայի։ Եվ այդ պատճառը այն էր, որ ես ցանկություն ունեի գործողություններ անել Իրաքում, գործողություններ անել զորքը դուրս բերել Իրաքից, Աֆղանստանից այլ, եւ ինձ պետք էր Թուրքիայի աջակցություն, այսինքն ես չէի կարող Թուրքերին նեղացնել, որովհետեւ դրանց համար շատ զգայուն թեմա էր։ Այսինքն փաստորեն այս մեկ հակափաստարկը կար կամ զուգահեռները, սա էլ է հերքվել։ Ու հերքել է անձամբ process-ի հեղինակ նախագահ Օբաման։ Այս կողմից ըստ էության տարբեր ուղություններով մասնագետները եւ հանրույթն էլ մտավորականները նշում են, որ դեպի այս պահը մենք երկար գնացել ենք, հա, տարբեր ազգային արժեքների հետ կապված ոտնձգություններով եւ այլն։ Ձեզ համար որպես մասնագետի, պարոն Սարգսյան, երբանից է տեսանելի եղել, որ մենք այս խնդրի առաջ ենք կանգնել և հենց հայ համայնքի ու իշխանությունների միջև ցեղասպանության ճանաչման հետ կապված այսպիսի անջրպետ է առաջանալու։ Դուք ձեր նախաբանում շատ լավ ներկայացրեցիք ընդհանուր իրավիճակը, որ ես համաձայն եմ, այսինքն մենք
ցավոք սրտի 2018 թվականից արդեն իսկ երևում էր, որ այս իշխանությունները, ովքեր ուղիղ 3 տարի այս օրերին, չէ՞, մոտավորապես անում են այն, ինչ որ անում են, ակնհայտ էր, թե ինչ է դրանից հետո լինելու, ակնհայտ էր, թե ինչ է դրանից հետո բխելու։ Իսկ ստացվեց այնպես, որ մենք ամբողջապես տապալեցինք մեր արտաքին քաղաքականությունը։ Մենք ամբողջապես տապալեցինք Լեռնային Ղարաբաղի շուրջ բանակցային գործընթացը, որը բերեց պատերազմի, դա էլ տապալեցինք, հիմա նոր բանակցությունների հնարավորություն է բացվում, եւ ըստ այս այլ են տապալել այս իշխանությունները։ Այսինքն մենք գործում ենք մի իրավիճակի հետ, որ արտաքին քաղաքականության մեջ, եթե մասնագիտական դաշտում խոսենք, որևէ ձեռքբերում, որևէ լուրջ ձեռքբերում, նույնիսկ անլուրջ ձեռքբերում չենք ունեցել վերջին 3 տարիների ընթացքում։ Որևէ մեկից չի կարող մեկ օրինակ վերել, այս տեսեք, մենք շատ լուրջ ձեռքբերում ենք ունեցել, արել ենք սա, արել ենք նա, անդամակցել ենք այստեղ, կանխել ենք սա եւ այլն։ Նույնիսկ կան փաստեր, հա, դեպքեր, որ ամենատարբեր մեր հենց գործընկերներին դեմ տարբեր կազմակերպությունների ենք, հա, անդամակցել։ Ես ձեզ ասեմ շատ մի հետաքրքիր մի քանի օրինակ, օրինակ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը մեզ մեղադրեց ոչ պրոֆեսիոնալիզմի մեջ։ Սովորաբար պետությունների արտգործնախարարները իրար ամեն ինչում կարող են մեղադրել, ասենք տերրորիստներին աջակցելու մեջ, սխալ քաղաքական գիծ ընտրելու մեջ, անհաշվարկ եւ անհեռանկար, բայց ոչ պրոֆեսիոնալիզմի մեջ, միջազգային հարաբերությունը ես զբան չեմ հիշում, որ իրար մեղադրեն։ Սա շատ կարեւոր է հասկանալ, այն էլ որ ասում եմ ռազմավարական դաշնակից է։ Մեր անհեռատես քաղաքականության արդյունքում մենք իրոք բացառիկ ենք, որովհետեւ մեզ հաջողվեց հարաբերությունները փչացնել եւ Ռուսաստանի, եւ Միացյալ Նահանգների, եւ Չինաստանի հետ։ Այսինքն երեք կարեւորագույն բևեռների հետ մենք հարաբերությունները չկարողացանք ոչ միայն պահպանել, այլ կարողացանք փչացնել։ Իրանի մասին էլ կարելի է։ Բնականաբար նաեւ Իրանի մասին, այո, բնականաբար նաեւ Իրանի մասին, ես զուտ աշխարհակաղակական կենտրոնների մասին եմ խոսում, այնպես որ սա է ամբողջ իրավիճակը եւ սա ուղղակի կատաստրոֆա է, եւ այս կատաստրոֆան ոչ միայն արտաքին քաղաքականության մեջ է, այլ ամբողջ մեր կյանքում, սոցիալական առումով, տնտեսական առումով եւ այլն։ Պարոն Սարգսյան, շատերը, այսինքն նաեւ մասնագետները նշում են, հիմնական երկու ուղղությունն են վերցնում, որպես դաշնակիցներ, մեր ռազմավարական դաշնակցի Ռուսաստանի հետ հարաբերությունները եւ Իրանի մասով, որպես նորից դաշնակցային հարաբերություններ, իհարկե Չինաստանի մասին էլ վերջին շրջանում խոսվեց, բայց տպավորությունն է, որ այսինքն այդքան շատ տեսանելի չի հանրության համար, հա, որոնք են այն հիմնական կետերը եւ այդ առաջնային, որ դուք կնշեք, Միացյալ Նահանգների այդ հարաբերությունները փչացնելու։ Նենդրպես դրա մասին այդպես շատ չի խոսվում։ Տեսեք, Միացյալ Նահանգները գերտերություն է, անծայրած իր հնարավորություններով, տնտեսական համագործակցության, բիզնեսի համագործակցության տեսանկյունից։ Հայաստանը որևէ բան այդ ուղղությամբ չի արել։ Հայ-ամերիկյան օրակարգը շարունակում է մնալ օգնության օրակարգի շուրջ։ Այսինքն երբ որ հայ-ամերիկյան բարձր մակարդակի հանդիպումներ են տեղի, բարձր չեն տեղի ունենում, միջին մակարդակի հանդիպումներ են տեղի ունենում, առաջին 10 օրակարգային հարցերը աջակցեք մեզ, այս ծրագրով աջակցեք մեզ, այն ծրագրով աջակցեք, որ սանենք, այսինքն օգնության մասին է գնում հասարապես խոսքը, որևէ այլ ծրագիր չկա, բայց պոտենցիալը չափազանց մեծ է։ Միացյալ Նահանգները շատ բացաբար ընդունեցին, երբ որ մենք որոշում կայացրեցինք, ուրեմն գործուղել Սիրիա մեր խաղապահներին եւ այստեղ խոսքը գնում էր ականազերծման մասնագետների մասին։ Իդեպ այդ ականազերծման մասնագետները պատրաստվել էին մի մասը Միացյալ Նահանգներում։ Եվ Միացյալ Նահանգներից էլ մենք պահանջում էինք, որպեսզի նրանք ականազերծման ծրագիրը իրականացնեն Արցախում։ Այսինքն իրենք ասում են, որտեղ է տրամաբանությունը, եթե դուք ունեք ուղարկել եք Սիրիա, բերեք դուք ինքներդ ձեր տարածքը ականազերծեք, այսինքն այս խնդիրը բնականաբար անտրամաբանական ծագել էր եւ այդ խնդիրը կար։ Միացյալ Նահանգների հետ մենք բարձր մակարդակի շփումներ ընդհանրապես վերջին 3 տարիների հետ ընթացքում չենք ունեցել։ Թրամփի վարչակազմի հետ որևէ բարձր մակարդակի նույնիսկ հեռախոսային խոսակցություն չի եղել։ Այսինքն Փաշինյանը չի խոսել Թրամփի հետ, Պետ քարտուղարը չէր խոսել արտգործնախարարի հետ, միայն պատերազմի օրերին փորձեցին բանակցություններ կազմակերպել, դա էր միակ շփումը։ Այսինքն նույնն էլ հիմա Բայդենի հետ, Բայդեն աշխարհի առաջնորդների հետ խոսել է, մեր երկրի ղեկավարի հետ չի խոսել։ Բոլորի հետ խոսում է, նամակ է գրել օրինակ Ալիևին, Նորուզի կապակցությամբ շնորհավորական ուղերձ է եղել, մեզ ոչ մի բան չի շնորհավորել, չի գրել, չի ողջունել, որևէ բան չի ասել։ Այսինքն եթե բարձր մակարդակի հանդիպումները բացակայում են, նշանակում է օրակարգ չկա, չէ՞, բարձր մակարդակի հանդիպում լինում այն ժամանակ, երբ որ օրակարգային կարևոր հարցեր կան կամ խնդրահարույց հարցեր կան եւ լուծում կարող են ստանալ միայն պետության ղեկավարների կամ բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակում, դա էլ չկա։ Այսինքն որևէ շփում չկա։ Եթե համեմատության մեջ նայեմ հարևան երկրների հետ, ապա իրավիճակը էապես տարբերվում է, որտեղ թե պաշտպանության նախարարների գծով ադրբեջանցիները հանդիպում են, թե
արտգործնախարար պետ կարտուղար հանդիպում են իրեն պարբերաբար տեղի ունենում, եթե նենք պատմության մեջ էլ, սա հայ-ամերիկյան հարաբերությունների մեր պետության պատմության մեջ ամենացածր կետն է, որևէ շփում չկա, որևէ բարձր մակարդակի այցեր չկա։ Այսինքն մենք ունեցել ենք այդ փորձը շփումներ ունենալու ավելի բարձր մակարդակով, մենք այդ իհարկե ունեցել ենք եւ այդ շփումները եղել են վերջին հայ-ամերիկյան բարձր մակարդակի շփումը եղել է Սերժ Սարգսյանի եւ Միացյալ Նահանգների նախին փոխնախագահ Մայք Փենսի միջեւ։ Չորս տարի առաջ մոտարվեց, երբ որ նոր էր Թրամփը ընտրվել, Սերժ Սարգսյանը հեռախոսազրույց է ունեցել եւ շնորհ, դրանից հետո որևէ բան չի եղել։ Սա է ամբողջ պատկերը։ Շատ լավ, սա ինչի հետ է, դուք նշեցիք, որ ձախողված արտակին նախաձեռնողականության պակաս, այսինքն ինքը գերտերություն է, դու չես կարող գնաս իրան ասես ինձ անընդհատ օգնի, 30 տարի է օգնում է, նորմալ է, միգուցե ճիշտ է անում, բայց պետք է ինչ-որ բանը դու նախաձեռնես, չէ՞, ինչ-որ մի բան դու պետք է նախաձեռնես, ես առաջարկում եմ նաև թեկուզ բալանսի պահպանման համար, նաև մեր խաղաղապահ առաքելությունների կարողությունները մեծացնել ՆԱՏՕ-ի շրջանակներում, գոնե սա ինչ-որ ձևով մեր սիրական ներգրավվածությունը կամ արտակարգացախնդրությունը ինչ-որ ձևով կկոմպենսացներ, բայց դա չարեցին, ես առաջարկել եի պատերազմից մոտ 6 ամիս առաջ ստեղծել հակահաբեկչական կենտրոն, որը որ տեղեկություններ կհայթայթեր միջազգային համագործակցության, ուրեմն արդյունքում տեղեկություններ կհայթայթեր բոլոր տեսակի ահաբեկիչների վերաբերյալ, Միացյալ Նահանգները պատրաստ էին այդ ծրագրին աջակցել։ Մեր իշխանությունները ասացին, որ Հայաստանը չունի ահաբեկչության խնդիր, այդ ծրագիրը մեզ պետք չի։ Դրեցին մի կողմ, բայց 6 ամիս հետո պարզվեց, որ Սիրիայից ահաբեկիչներ էին գալիս եւ պայքարում էին մեր զինված ուժերի դեմ։ Այսինքն անհերատես, անհաշվարկ Պետք է այդ մասնագիտական հանրույթը կա գոյություն ունի, ասենք կոնկրետ հենց հայ-ամերիկյան հարաբերությունների կամ տարբեր ուղություններով, բայց մասնավորապես մենք այո, բայց այդ խորհրդատվական, հա, որոշակի իրենց փորձառությունը ում ի վերջո տեսակետն են հաշվի առնում։ Ես կարծում եմ ոչ մեկի, ես կարծում եմ որևէ մեկի տեսակետը չի հաշվում։ Ինչպես է դիվանագիտական, չէ՞, որ դա զրոյից հնարավոր չէ, որևէ մեկս, եթե մասնագետ չի, չի կարող։ Տեսեք, մենք ունենք ենթադրենք լավ դիվանագետներ, բայց լավ դիվանագետների պետք են ադեկվատ ղեկավարներ, ովքեր կտան ադեկվատ հանձնարարականներ։ Բայց եթե քո դիվանագետին հանձնարարում ես զբաղվել ինչ-որ պրոյեկտի PR-ով, քո դեսպանը դառնում է ընդամենը միջոցառման կազմակերպիչ, այլ ոչ թե դեսպան, որը լուրջ ֆունկցիաներ կարող է իրականացնել դեսպանական պետությունում։ Այսինքն մի բան է ունենաս լավ մասնագետներ տան ճիշտ խորհուրդներ, մի բան է թե այդ խորհուրդները ընդհանրապես կլսենք, տեղ կհասնեն, թե տեղ չեն հասնի։ Սա շատ կարևոր հանգամանք է։ 4-3 տարի առաջ, երբ որ իշխանապահությունը նոր էր եղել, ես որպես միջազգային նաև իրավունքի մասնագետ առաջարկություն ներկայացրեցի կառավարությանը, որպեսզի բանակցությունների մեջ ներառեն անջատում հանուն փրկության սկզբունքը, remedial cessation սկզբունքը, որը մեզ համար շատ օգտակար կարող էր լինել եւ պրակտիկ իրարելիություն ունեցել էր Կոսովոյի գործում։ Ոչ մեկ դրա բանի տեղ չդրեց, բայց վարչապետը երեք նոր դրա մասին խոսեց։ Երբ որ վիճակը արդեն այնպիսին է, որ դժվար է հասկանալ բանակցություններ կլինեն, ինչի մասին կլինեն, երբ կլինեն, ոնց կլինեն։ Այսինքն կարծում եմ կան մասնագետներ, կան խորհուրդ տվողներ, ոչ միայն Միացյալ Նահանգների մասով, Ռուսաստան, Թուրքիա, Իրան, Եվրոպական միություն, բայց դրանց լսող չկա, որովհետև այս իշխանությունները կարծում են, թե իրենք ամենախելացին են։ Նույնիսկ հիմա են կարծում, որ ամենախելացին են, պարոն Սարգսյան, այսինքն այս ամենի ինչ։ Իհարկե։ Հա։ Իրանք համարում են, որ սխալական չեն, նշանակում է իրենք ամենախելացին են։ Շատ լավ, դուք նշեցիք, որ հիմա նոր բանակցությունների հնարավորություն կա եւ այդպես ցավալի կանխատեսում արեցիք, որ եթե իրենք լինեն բանակցողը, նորից պիտի տապալեն։ Այս հնարավորությունը խոսքը երևի Եռանախագահների խոսքը դրվում Եռանախագահների երեկվա հայտարարության մասին, շատ հետաքրքիր ձևակերպումների դեպքային Ալիևը պարբերաբար ասում է, որ մենք Ղարաբաղի խնդիրը այլևս լուծել ենք, այս խնդիր չկա։ Միսկի խմբի համանախագահներն ասում են, որ մենք պետք է օգնենք կողմերի, որպեսզի հասնեն խնդրի վերջնական լուծման, այսինքն խնդիրը վերջնական չեն համարում լուծված, որտեղ եթե երկու կողմերից մեկը բավարարված չէ այդ լուծմամբ, մի օր իրավիճակը փոխվելու է, չէ՞, ասենք 30 տարի էլ մենք ենք պատրաստվելու, հետո գնանք ինչ-որ մի բանը հետ բերենք, հետո նորից իրան գան, այսինքն այս խնդիրը դեռ լուծված չէ։ Եվ Միսկի խմբի համանախագահները ի դեպ ասում են, որ պետք է խնդրին տալ վերջնական լուծում, սա նշանակում է նոր բանակցություններ պետք է լինեն։ Եվ ես կարծում եմ, որ Ալևին կստիպեն, որ փինագա բանակցությունների կստիպեն, ինչով կստիպեն, նրանով, որ գիտես, տես տարածքային ամբողջականության խնդիրը կարծես լուծել ես, բայց այն ազգերի ինքնորոշումը դեռ մնացել է, եւ եթե շատ այս կողմ են կողմանես, մենք չենք բացառում նաև ճանաչման պրոցեսի սկիզբ։ Սա շատ կարևոր ճնշում կլինի Ալիևի վրա, եւ ստիպված նա պետք է գա, նստի բանակցի, ինչ-որ բան, ինչ-որ հարցում գնա զիջումների, բայց այդ կլինի դեպքում, եթե մենք ունենանք ուժեղ, հզոր եւ ազդեցիկ իշխանություն եւ բանակցող իշխանություն, այլ ոչ թե անադեկվատ մարդիկ, ովքեր կգնան, կհանդիպեն, որևէ բան չեն անի,
կտապալեն իրար հակասող հայտարարություններ կան եւ որևէ բան մենք դրա դիմաց չենք ստանա։ Այսինքն նոր պատուհան բացվում է, բայց ցավոք սրտի բացվում է պատուհանը անադեկվատ իշխանությունների առկայության պարագայում։ Իսկ ժամկետային ինչ որ բաներ նկատում եք, դուք ենթադրում եք երբ դրանք կարող են։ Ես կարծում եմ, որ մոտ ապագայում կփորձեն գոնե արտգործնախարարների հանդիպում կազմակերպել, որտեղ այս հայտարարությունը բնականաբար կողմերի հետ արդեն իսկ համաձայնեցված է, որ պետք է լինի հայտարարություն։ Կարծում եմ արդեն կփորձեն արտգործնախարարների հանդիպում կազմակերպել մոտ ապագայում, միգուցե ամռանը, ինչ որ միջազգային միջոցառման շրջանակներում։ Հետո արդեն կփորձեն նախապատրաստել բարձր մակարդակի հանդիպումներ, նաև կարծում եմ կապված Հայաստանում տեղի ունենալի կտրությունների հետ, եթե դրանք տեղի ունենան, նաև դա հաշվի առնելով կամ դրանից հետո ֆիքսելով իրավիճակը կփորձեն արդեն գնալ նաև այդ ճանապարհով։ Եթե մենք այսա փաստորեն ըստայության հիմա հնարավորություն ունենք, մենք այս պահին որևէ ինչ որ ձևով իրավիճակը մի քիչ ավելի դեպի մեզ, հա, օգուտ մեզ դարձնելու հնարավորություն ունենք, կարող ենք ասել, որ իշխանության փոխվելու պարագայում հնարավորություն կարող է լինել այս փոքր շանսերը, այսպես տեսանելի դարձնել։ Վստահ եմ, որ այո, որովհետև բանակցություններում մենք մշտապես ունեցել ենք շատ կարևոր առավելություն, մշտապես, այսինքն մեր բանակցողները մշտապես պրոֆեսիոնալ բանակցողներ են եղել, թե Օսկանյանը, որ բանակցել է 10 տարի, թե Նալբանդյանը, որ բանակցել է 10 տարի, եւ բնականաբար նաեւ նրանց ղեկավարները, եւ Ռոբերտ Քոչյան, եւ Սերժ Սարգսյանը եղել են այդ պատերազմի, ինչպես նաեւ բանակցությունների process-ի ամենաակունքներում, այսինքն ամեն ինչ գիտեն դրա մասին։ Այնպես որ ես կարծում եմ, որ այս պարագայում, եթե Հայաստանում տեղի ունեցավ իշխանափոխություն, ցանկացած մեկն էլ որ գա իշխանության, շատ ավելի adekvat բանակցող կարող է լինել, քան գործող իշխանություն դրա։ Շնորհակալ եմ։ Իսկ այստեղ այ պարոն Սարգսյան, ծրագրված ինչ որ ուղղություն տեսնում եք, որովհետև այ ձեր նշած հայտարարությունները ըստ էության հենց ցեղասպանության հետ կապված է, Հայաստանի իշխանությունը նշեցիք Ադրբեջանն ու Թուրքիան նույն նավի մեջ են։ Սա ծրագրված է, թե նշեցինք նաև, որ մասնագետների կարծիքը ընդհանրապես խորհուրդները հաշվի չեն առնում, թե ավելի շատ տեղիտության կամ հիմնականում դրանցից ո՞ր մեկը։ Տեսեք, դիվանագիտության մեջ կա second track diplomacy հասկացություն, այսինքն երկրորդական կամ երկրորդային հարթակի դիվանագիտություն, որը որ իրենից ենթադրում է ոչ պաշտոնական շփումներ պետությունների միջև։ Երբ արտգործնախարարին հարցրեցին կան արդյոք բանակցություններ, ասեց ոչ, բայց խոսքը այստեղ բնականաբար դիվանագիտական բանակցությունների մասին է։ Ես չեմ բացառում, որ կա երկրորդ հարթակի դիվանագիտություն, շփումներ, եւ այդ շփումները բնականաբար կոորդինացվում են, եւ կարծում եմ Անկարան ճնշում է գործադրումը իշխանությունների վրա, ասելով, որ ամեն ինչ արեք, որ ապրիլի 24-ին ցեղասպանության ճանաչում Միացյալ Նահանգների նախագահի կողմից չլինի։ Ընդհանրապես նաեւ ստեղ գալիս են ամենակարևոր հարցը, ինչ է մեզ տալու Միացյալ Նահանգների կողմից այդ տերմինի օգտագործում։ Ես կարծում եմ, որ բացի իրավական եւ քաղաքական գնահատականից այն երևույթներին, որոնք որ տեղի են ունեցել, բացի այն, որ իրենք կոչում են իրենց անուններով, մենք նաեւ Վաշինգտոնում շատ կարևոր ցիկլ ենք փակում, եւ այդ ամբողջ ռեսուրսը, որ օգտագործել ենք ցեղասպանության ճանաչման վրա, կարող ենք օգտագործել Արցախի ճանաչման վրա, օրինակ։ Այո։ Այսինքն մեր լոբիստական ամբողջ ջանքերը կարող ենք դնել դրա վրա։ Օրինակ 8 նահանգ ճանաչել է Արցախի անկախությունը։ Կարող են ճանաչել եւս կա ամբողջը, օրինակ 50 նահանգներն էլ կարող են ճանաչել։ Ճանաչել, ահա։ 48-ը ճանաչեն, դառնա որ բոլորը ճանաչել են, 49 նահանգ ցեղասպանություն օրինակ ճանաչել։ Հետո արդեն գնանք կոնգրես եւ կոնգրեսում փորձենք բանաձևեր ընդունել Արցախի ճանաչման վերաբերյալ։ Բացի դրանից, որ մենք ցիկլը կփակենք եւ նոր առաջնահերթություններ կունենանք, սա կարեւոր նախադեպ է նաեւ այլ պետությունների համար, որտեղ շատ լատինամերիկյան երկրներ, որոնք ենթադրենք չեն ճանաչել ցեղասպանություն կամ ԱՄՆ-ի ազդեցության տակ գտնվող երկրները շատ հեշտությամբ արդեն կարողան այդ տերմինը օգտագործել։ Այնպես որ սա եւ քաղաքական եւ իրավական նախադեպային ուրեմն նորմ է ստեղծում։ Եվ փաստորեն հենց սկզբում նշեցիք, որ հիմա ամենամոտն ենք իսկապես այս տարիների տասնամյակների, հա, բայց եթե Հայաստանի իշխանությունները չխանգարեն։ Եթե չխանգարեն։ Դուք նշեցիք, որ նաև հիմա արդեն փաստորեն հաստատվում է, հա, որ մակունցը պիտի լինի նաև դեսպանը։ Այ փորձառու դիվանագիտության մասին խոսեցինք, եւ այդպես անցումը մի քիչ դժվար է, բայց պարոն Սարգսյան,
Ինչի են միտված այդ այցերը, օրինակ Միացյալ Նահանգների, այդպես շատ ինչ-որ ներկայացուցչական, համաձայն եք, որ մենք այդ գավառական, ինչ-որ մեզ թվում էր, որ նոր կամ գեղեցիկ հագուստով ինչ-որ մի տեղ գնանք, լավ տպավորություն պիտի թողենք, թե դա ինչ-որ ուրիշ խորքային ավելի։ Իշխանությունների թվում էր, թե իրանք եթե արել են հեղափոխություն, ապա Միացյալ Նահանգներում կամ այլ պետություններում ես գլխի վրա պետք է ընդունեն, ասեն, օ, դուք ժողովրդավարական արժեքներ եք վերել, դուք լեգիտիմ իշխանություններ եք, եկեք մենք ձեզ կօգնենք եւ այլն։ Հիշում եք, որ վարչապետն ասում էր, որ աննախադեպ ներդրումներ կլինեն Հայաստանում։ Հայաստանում որևէ խոշոր ներդրում չի եղել վերջին 3 տարում։ Միջին ներդրում էլ չի եղել։ Ընդհանրապես Հայաստան ներդրումներ չեն գալի ի հեճուկս բազմաթիվ խոստումների։ Հետո ինքը վարչապետն էլ հայտարարեց, որ Միացյալ Նահանգները մեզ որևէ լուրջ աջակցություն չի ցուցաբերել հեղափոխությունից հետո։ Իսկ ով էր ասել, որ պիտի ցուցաբերի։ Այսինքն բնականաբար փորձեցին հետո տարբեր խողովակներով, տարբեր մարդկանց միջոցով կազմակերպել այցելություններ, նույն Լիլիթ Մակունցը, որպես բարեկամական խմբի անդամ, շատ-շատերին, շատ փորձագետների, շատ իմ գործընկերների խնդրել էր, որպեսզի իր համար կազմակերպեն հանդիպումներ, տարբեր տեսակի հանդիպումներ Միացյալ Նահանգներում, Վաշինգտոնում, գիտական շրջանակներում, ոչ պաշտոնական, այսպես ասենք, ակադեմիական շրջանակներում, բոլորին ասելով, որ սա հայ-ամերիկյան հարաբերությունների խորացման համար, բայց պարզ է, դա իր անձնական օրակարգն էր։ Իսկ ինքը էլ ամեն ինչ անում էր, որպեսզի հետո գար վարչապետին ասել, ես լավ կապեր ունեմ, ինձ նշանակեք դեսպան։ Սա է ամբողջ պատմությունը։ Ըստ էության, որերոր դեպքն է անձնական օրակարգի տնտեսության մեջ, էլ չէ՞, տնտեսագիտական որոշակի օրենքների օրենսդրական եւ այլ փոփոխություններ, պարզվում է սա անձնական օրակարգ է։ Այսինքն պետական օրակարգից մենք լրիվ դուրս ենք եկել այս իշխանությունը, կարելի ասել, որ յուրաքանչյուր ոլորտում առաջնայինը դարձել են անձնական օրակարգ։ Առաջնային խնդիրը, օրինակ ձեզ վերեմ, առաջնային խնդիրը Հայաստանի համար բնականաբար Լեռնային Ղարաբաղի խնդիրն է։ Եվ Հայաստանը չունի ռազմավարություն, մարտավարություն, քայլերի հաջորդականություն եւ տրամաբանություն, ինչ որ Լեռնային Ղարաբաղի հարցի շուրջ։ Իսկ եթե ես ձեզ հարցնեմ, դուք մարդիկ ով ամբողջ օրը հետևում եք լրատվական հոսքին, ինչ են մեր իշխանությունները մտածում Արցախի ապագայի մասին։ Ճանաչում են, չեն ճանաչում, լղիմ տարածքն են ճանաչում, չեն ճանաչում, միջազգային ճանաչման գնում են, չեն գնում, տալիս են, ինչ են անում։ Չկա, չէ՞, որևէ ռազմավարություն չկա։ Այսինքն ինչպես դա հասկանալ։ Այսինքն եթե կարևոր հարցի համար մենք չունենք ռազմավարական մոտեցում, որի շուրջ կարող ենք համախմբել մեր ամբողջ ներուժը, ապա ինչի մասին է գնում խոսքը։ Բնական է, այլ ոլորտներում նույնպես ամեն ինչ կլինի վատից էլ վատ։ Պարոն Սարգսյան, եւս մեկ, դուք շատ կարևոր նշեցիք, որ եթե շատ կարևոր շեշտադրում արեցիք ցեղասպանությանը, ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի կողմից այդ եզրույթը օգտագործելու, դրանից հետո մեր ամբողջ ուժերը փաստորեն Արցախի ճանաչմանը կարող ենք ուղղել։ Այ այստեղ մենք ըստ էության ամեն ինչ անում ենք հիմա, որ այդ պրոցեսը չլինի։ Եվ բացի դրանից անընդհատ հնչում են ներքին, հա, լսարանի համար այդ արտահայտությունները, ինչ պիտի տա նույնիսկ եթե Թուրքիան ճանաչի ցեղասպանությունը։ Սա բնականաբար ցեղասպանության ճանաչումը միջազգային հանրության կողմից կամ նույն Արցախի ճանաչումը, այսինքն սա նաև մեզ համար լինելու է ճնշման գործիք։ Որովհետեւ եթե ցեղասպանությունը ճանաչվում է, դա ճնշում է Թուրքիայի վրա, չէ՞։ Որովհետեւ մենք աչքի առջև ունենք Գերմանիայի օրինակը, Իսրայելի օրինակը, թե ինչպես են գերմանացիները ճանաչել Հոլոկոստը որպես փաստ եւ ինչ փոխհատուցումներ են մինչ օրս տալիս Հոլոկոստի զոհերին կամ նրանց իրավահաջորդներին։ Եթե Թուրքիան ճանաչեր ցեղասպանությունը, բնականաբար փոխհատուցման հարցը կգա, եթե ոչ տարածքային, այլ գոնե ֆինանսական, բարոյական վնաս եւ այլն եւ այլն։ Բայց եթե Թուրքիան չի ճանաչում, Միացյալ Նահանգներն է ճանաչում, ով էլ ճանաչի, բնականաբար այդ հատուցումը չի լինելու։ Հետո մի կարևոր բան էլ կա, որ Բայդենի ճանաչումը օրենքի ուժ չի ունենալու, սա քաղաքական հայտարարություն է, սա քաղաքական գնահատական է, այնպես ինչպես կոնգրեսի երկու բանաձևերը, դրանք իրավական ակտեր չեն։ Այ եթե դա լիներ օրենք, որն էլ ստորագրվեր նախագահի կողմից Միացյալ Նահանգների եւ մտներ ուժի մեջ, սա արդեն նաեւ Միացյալ Նահանգներում իրավական process-ն է սկսելու համար շատ լավ հիմք կլիներ, բայց սրանք օրենքներ չեն, սրանք ընդհանրապես քաղաքական հայտարարություններ են, քաղաքական տեքստեր են։ Բայց այսինքն երկարաժամկետ, եթե մենք դիտարկենք, սրանք բոլորը, հա, շատ կարևոր է։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում, դա կախված է բացառապես մեզանից, թե ինչպես մենք դա կարողանանք օգտագործել, որովհետև քաղաքական նախադեպերը կարող են դառնալ իրավական նախադեպեր, ինչ-որ աշխատանքի արդյունքում եւ հակառակը, այսինքն եթե մենք կարողանանք ճիշտ կողմնորոշվել, ճիշտ աշխատել, մենք ամեն ինչ էլ կարող ենք հասնել, բայց նորից եմ ասում, ցավոք սրտի վերջին 3 տարիների փորձը աչքի տակ ունենալով վստահ եմ, ոչ որևէ բանը այս իշխանություններից հասնել չենք կարող։ Ձեր կարծիքը, հա, մասնագիտական առումով, պատերազմի ընթացքում կամ պատերազմի ելքի վրա, եթե մենք հարաբերությունները արտաքին դաշտում ուրիշ լինեին, հնարավոր էր այլ լուծումներ
Իհարկե հնարավոր է նույն հայ-թուրքական հարաբերությունների մասով, եթե մեր իշխանությունները ուզում են հայ-թուրքական հարաբերություններ ունենալ, թող սկսեն 3 տարի առաջ, որտեղ դա կարող է իրավիճակ փոխել, նաև կապված Լեռնեի Ղարաբաղի խնդրի հետ։ Եթե ուզում են Թուրքիա հետ հարաբերություններ կարգավորել, թող ապրիլի 25-ից սկսեն կարգավորել, չէ՞, ինչի են հենց անում դա, ապրիլի 24-ին ընդառաջ։ Սա առաջինը եւ բնականաբար նաև հաշվի առնելով մեր հարաբերությունները նույն գերտերությունների, Միացյալ Նահանգների եւ այլոց հետ, բնականաբար մենք կարող ենք, եթե ոչ կանխել, ապա գոնե հետևանքները մի գուցե պատերազմման խուսափելի էր, բայց հետևանքները խուսափելի էին։ Սա ամենակարևորն է, որ մենք պետք է հաշվի առնենք, եւ ամենահետաքրքիրն էլ այն է, որ մենք ասում ենք ամբողջ աշխարհը լուռ էր, երբ որ պատերազմ էր։ Ես օրինակ չեմ բացառում, որ մի գուցե Միացյալ Նահանգների կամ Եվրոպական Միության կամ Չինաստանի ղեկավարությունը զանգահարել է մեր վարչապետին, ինչ որ բան առաջարկել է եւ այդ առաջարկը մերժվել է։ Մենք չգիտենք, չէ՞, դրա մասին բացարձակ որևէ տեղեկություն չունենք, այնպես որ միջև իշխանությունները չփոխվեն, մեր այս հարցերի պատասխանները մենք չենք գտնել։ Ինչ իմանաս, ինչ գաղտնի պայմանավորվածություններ կան այն մարդու կողմից ձեռք բերված, որը խոստանում է, որ ժողովրդի մեջ գետեւում ոչինչ չի պայմանավորվելու կապված Արցախի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, իշխապես հետաքրքիր, շատ ամբողջական, բոլորին ընկալելի նաև մեկնաբանության համար։ Սիրելի հեռուստադիտողներ, Պրոֆակտներ հայկական երկրորդի եթերում մենք ներկայացնում ենք փաստեր, իրողություններ, հարցեր, վերլուծությունը, մեկնաբանությունը վստահում բացառապես պրոֆեսիոնալներին, մենք փորձում ենք այս իրողությունները, դրանց կարևորությունն ու դրանց միջև եղած դրամաբանական կապը տեսանելի դարձնել նաև ձեզ։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։ Պարտողականություն և հույս ուրիշի օգնության վրա, ահա որոնք են երկուսը հայ բանակի հոգևոր ամենավատ թշնամիներից։